Մեր Հայաստանի մա գնում եմ ծառայեմ, լավ ինձ տղամարդ ու պես նա գնում եմ։ Էդգար և Լևոն Այվազյանները Ռուսաստանի Դաշնությունից հայրենիք են վերադարձել հայկական բանակում ծառայելու նպատակով։ Նրանք կարծում են, որ ծառայության երկու տարիների ընթացքում մեծ դժվարությունների չեն հանդիպի։ Ես մոտավորապես գիտեմ, թե մեզ ինչ է սպասում։ Կարծում եմ, որ ամեն ինչ լավ ու հեշտ կլինի։ Այսպիսի զգացում ունեմ, ուզում եմ ծառայել բանակում։ Աշնանային երրորդ զորակոչին Ալավարդուց և Հարակից գյուղերից եւս 20 երիտասարդներ մեկնեցին զինծառայության։ Զորակոչային բժշկական հանձնաժողովը Նորակոչիկներից մեծ մասի մոտ առողջական լուրջ խնդիրներ է հայտնաբերել։ Նրանց ուղեգրեր են տրվել մայրաքաղաքի կենտրոնական հոսպիտալում բուժզննում անցնելու համար։ Հանձնաժողովի ավագ բժիշկ Սվետլանա Քարյանն ասում է, որ Նորակոչիկների մոտ առկա են տարբեր հիվանդություններ՝ կեցվածքի դեֆեկտ, տեսողության խանգարումներ, սրտանոթային համակարգի հետ կապված խնդիրներ, առողջական խնդիրների ծած, սակայն պակաս մտահոգիչ չէ նաև զինվորների գրագիտության հարցը։ Եթե պատահում են այդպիսիները, որոնք ընդհանրապես դպրոց չեն հաճախել կամ 1-2 տարի են հաճախել եւ տարբեր պատճառներով կամ սոցիալական խնդիրներից ելնելով եւ այլ եւ այլ, մենք ստացիոնար հետազոտման ենք պարտադիր ուղարկում, որից հետո ներկայացնում ենք արդեն կենտրոնական բժշկական հանձնաժողովի որոշմանը։ Կան պատանիներ, որոնք որոշում են նրանց, այսպես ասած, եզրակացություն բժշկական, սոցիալական, մանկավարժական բարձրթող վիճակ, բայց առանց հետազոտման այդ երեխաներին բանակ չեն ուղարկում։ Ալավարդու զինվորական կոմիսարիատում մտահոգված են նաեւ Նորակոչիկների թվի նվազելուց։ Տարեստարի ասենք նվազում է զինակոչիկների քանակը, կապված տարբեր պատճառներով, օբյեկտիվ, սուբյեկտիվ եւ այլ եւ այլ, այդտեղ անհրաժեշտ էլ իստու մա անհրաժեշտություն չկա։ Բնականաբար որպեսի չփակսի, երկրի բնակչությունը պետք է մեր շատ լինի, ծնողները շատ լինեն։ Այսօրվա նորակոչիկներն այնուամենայնիվ լավ տրամադրությամբ են մեկնում զինվորական ծառայության։ Շատ ուրախ եմ, որ գնում ծառայելու, հայրենիքս պաշտպանելու։ Սոլի։ Դե մի ծառայությունն էլ էսա կգնանք, հարմարվենք, կտենանք, կծառայենք երկու տարին կգանք։ Մի կերպե դանս կկացնենք էլ ես երկու տարին։ Ուրախ եմ, որ մեծացրել ենք, այդ տարիք են հասել ու պետք է ծառայեն մեր հայրենիքին, մեր Հայաստանին։ Շատ ուրախ եմ, միանգամից երկու թոռ եմ ուղարկեմ ու ուրախ եմ, որ գնան միանգամից ծառայեն, առողջ գնան, առողջ վերադառնան, հասնեն մեր օջախներին, հասնեն։ Տաթևիկ Ճուղուրյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։